Erdoğan'ı hatele bolor sahmanları. İran'a kapaykari Sunik'i hamar. Yerevan Times.com'a gürüm. Türkiye'yi nahagah Recep Tayyip Erdoğan'ı anume ayn inç uzume. Vortağ uzume yev yerpek çi patajvum dira hamar. Aysor hoktemberi 29'in nman kartzik e haytnel Amerikan hetazotutyunneri haykakan kentroni tnoren Suren Sarkisyan'ı. Gürüm e ideyelin. Na nerxujume Siria yev ayntegh tsegaspanutyun kazmakerpum. Nerxujume Irak'i inknishkhan տարածք եւ գիտեք թե ինչ է անում քրդերի հետ։ Վաշինգտոնի կենտրոնում նա ծեծում է ԱՄՆ քաղաքացիներին։ Նկատի ունի Էրդողանի անձնական պահակախմբի գործողությունները ԱՄՆ կատարած այցի ժամանակ։ Եվ այս ամենի համար ոչ մի պատժի չի ենթարկվում։ Խոցում է ռուսական ինքնաթիռները եւ կրկին նրան ոչ ոք չի պատժում։ Քանի որ այսօր Թուրքիան ունի շատ հզոր բանակ, դարձել է տարածաշրջանային լուրջ խաղացող եւ փաստորեն գնում է մեծ Թուրանի իրագործման ճանապարհով։ Նրա խոսքով տարածաշրջանում Թուրքիայի ներկայիս ագրեսիվ քաղաքականության լույսի ներքո ամենակարևոր գործոնը հայկական Սյունիքն է։ Սյունիքի կարգավիճակի ցանկացած փոփոխություն խնդրահարույց է բոլորի համար, քանի որ Սյունիքը ոչ միայն արտաքին սահման է Իրանի համար, այլև Իրանի եւ Եվրասիական տնտեսական միության միակ ցամաքային սահմանը։ Սյունիքը նաեւ միակ ճանապարհն է, որով Իրանի Իսլամական Հանրապետությունը կարող է հասնել Սև ծով, եթե նա հավակնում է Թուրքիայից անկախ երթուղի ունենալ։ Եթե Իրանը կորցնում է Հայաստանի հետ սահմանը Սյունիքի երկայնքով, ապա նա ընկնում է ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայի ազդեցության տակ, նշում է Վելուցաբանը, դա համարելով Թեհրանի համար լուրջ խնդիր։ Պատահական չէ, որ իրանական բանակը գտնվում է Նախիջևանի հետ սահմանին և վերջին ամիսներին նկատելիորեն խստացրել է իր ռազմական ներկայությունը ադրբեջանական սահմանին, հավելել է նա։ Բնականաբար աշխարհում կան երկրներ, ովքեր ասում են, որ շատ լավ կլինի, եթե Իրանը կորցնի իր արտաքին սահմանները, և այդ ամենը շատ լավ հասկանում է Իրանի Իսլամական Հանրապետությունը, սահմանափակելով ասել է Սուրեն Սարգսյանը։